Իսկ ինչ են առաջարկում ընդհանուր առմամբ բոլոր ընդդիմադիր ուժերը, որոնք հայտարարում են, որ իրենց գերնպատակը Նիկոլ Փաշինյանին հեռացնելն է։ Իրենց համար կարևոր է, որ Նիկոլ Փաշինյանը գնա, անգամ ձայնագրությունները հակակոռուպցիոնի բացահայտած եւ հրապարակած, այդտեղ խոսվում էր ոչ միայն ընտրակաշառքի մասին, այլ մարդիկ խոսում էին որոշակի հաշվեհարդար տեսնելու մասին, ինչ որ բաներ էին պլանավորում, որ եթե ընտրելու ճանապարհով չկարողանանք ազատվել, վերջին տարբերակով պիտի սպանեն, նման խոսակցություններ էին նաև։ Հիմա հասկանանք, ինչ նպատակներ է իր համար սահմանել ընդդիմությունը եւ ասենք ենթադրենք հեռացրեցին Նիկոլ Փաշինյանին, իրենց առաջարկը ո՞րն է հավաքական ընդդիմության, մեծ ուժերի մեծ մասին նկատի։ Ես ցավում եմ, Արմինե ջան, բայց իմ հարց պատասխանը լինելու է ավելի կարճ, քան ձեր հարցը։ Տեսեք, երեք բան. Ա. Ազատվել իշխանությունից, Բ. Զբաղեցնել կաբինետները, աթոռները իշխանության, Ց. Զանգել Մոսկվա։ Վերջ։ Գործողությունների այլ պլան չկա, դեռևս չունեն։ Այսինքն Ոչ թե դեռևս, այլ չէ լինելու։ Մոսկվայից կասեն ինչա պետք անել։